Այս փուլում նրանք կներկայանան երյակներով։ Յուրաքանչյուր երյակի ժյուրի անդամները կընտրեն մեկի։ 36 մասնակցից եզրափակիչ կանցնեն ընդամենը 12-ը։ Ով է նստելու այն աթոռին։ Շատ բարդ ընտրություն է մեր համար։ Ես բաց։ Գլուխս պայթում։ Սա առաջի եթերաշրջանից շատ ավելի ֆանտաստիկ նախագիծ է լինելու։ Ես չեմ օգտագործել ֆինալիստ բառը, որովհետև նրանք դեռ ֆինալիստ չեն։ Այստեղ ունենք 9 մասնակից, շատ երկար քննարկումներից հետո ձեզանից 7-ը անցնում են ֆինալ։ Կիրակի ժամը 20-ին շնթի եթերում։